Dacă ați fost pe Alexandrian, este Darsnel Gravich, am în abart hântirin. Կորցրել են գրավչությունը, ինչ-ինչ պատճառներով, գրավիչ դարձնելու համար, պետք է սկսենք հենց այդ նույն հայեցակարգից, որը պետք է իր կետերով դարձնի դա այդպիսին, սկսած կրթությունից, վերջացրած սոցիալական պատետով եւ այլն. Ծառայեն բոլորը, խնդիրը, բոլորը ասելով ինչի նկատ ունենք. Միայն արական սերը, իգականը մեջ, ազգբանակ, այդ բանավեճը շարունակաբար լինելու է, որովհետև մենք պատերազմը չենք ավարտել եւ ավարտենք թե չավարտենք, մեր ամբողջացնելու մեր ռեսուրսի խնդիրը միշտ կախված է լինելու, որտեղ մենք այդ ռեսուրսն էլ ոնց որ թե ճիշտ չենք կառավարում, որովհետև չգիտենք։ Այս պատերազմում մեր պետք է կառավարել ռեսուրսները պատրաստ լինել, բայց ոնց որ թե մենք չտեսանք, մենք տեսանք մարդկանց հավաքագրելու եւ օգտագործելու ռեսուրսը, բայց մասնագիտացած ռեսուրսը, որը մոբիլիզացիոն ռեսուրս էր կոչվում, այդպես էլ այդ խնդիրը լուծված չէր։ Աշխարհը անհանգիստ է, եւ ես ինքս վերջերս, որ Սանկտ Պետերբուրգում մասնակցում էի ՀԱՊԿ-ի անվտանգության մարմինների քննարկմանը Մոսկվայում մի կար ժամանակ, որ մեր դեսպանատան եղա, հյուպատոսական ծառայությունում տեսա իրոք հերթեր։ Այսինքն աշխարհի անհանգիստ իրողության մեջ գրավիչ է դարձել Հայաստանը որպես այդպիսին, նույնիսկ պատերազմի վտանգի տակ գտնվող Հայաստանը։ Եթե տեսնում եք Ռուսաստանից վիճակագրական թվերը շատ բարձր են, գալիս են, մի մասը մնում է, դրանք որակյալ, հա, մասնագիտացված խմբեր են, իրենց ընտանիքներով մի մասը կմնան։ Դա շատերը դիմում են նաև ոչ ազգության փայք, Հայաստանի քաղաքացիություն, երկրորդ քաղաքացիություն ստանալու։ Դա էլի ռեսուրս է։ Հիշում եք, մենք անցյալ տարի հանեցինք շրջանառությունից իմ Արման Բաբաջյանի, իմ Մխտար Հարաբեցյանի նախաձեռնությունը 27 տարին լրացածների հետ կապված, եւ համաներման խնդիր դրվեց, եւ այդ համաներումը վիճակագրական տվյալները, չգիտեմ, ով ինչքան է տիրապետում, դրանք հազարներ օգտվեցին, բայց հազարներ էլ չօգտվեցին, հիմա են ցանկանում օգտվեն, երբ որ աշխարհը անհանգիստ է։ Այդ հնարավորությունը տրվեց, որտեղ այնտեղ մեծ թիվ էր, բայց այդ թվի մի զգալի մասը բարեխղճորեն եկան, օգտվեցին, ձևակերպեցին, իրենցից ընդհանրապես մի փոքր ջանք էր պահանջում։ Գան Հայաստան և մի կեսօր զբաղվեն իրավական առումով այդ խնդիրների լուծմամբ։ Շատերը գերադասեցին, դե լավ, այդպես էլ, բայց դա էլի աշխատանք է պահանջում։ Հիմա երամսյա հավաքները, համաձայն եմ ձեր հետ, այս այլ խնդիրը։ Երամսյա թե մեկամսյա թե 10 օր այդ բոլոր հավաքների նպատակը լինելու է մեր մոբիլիզացիոն ռեսուրսի կայացումը։ Ոչ թե իրական մոբիլիզացիոն ռեսուրս։ Այդտեղ հսկայական մեծ իրավական խնդիրներ ունենք լուծելու մեր հանձնաժողովում, լավ քննարկենք, որովհետև գիտեք, որ զենքի մասին օրենքի նախագիծ են քննարկում եւ հիմա աշխատանքային մի հատ էլ քննարկում կլինի։ Դրանք աշխարհազորի հետ կապված, հա, համայնքային մեր սահմանային խնդիրների հետ կապված նախաձեռնություններ են, որ այստեղ հիմա ես չեմ ուզում բաց քննարկման ժամանակ բանանանք, մեր աշխատանքային հաջորդ քննարկման ժամանակ շատ պատրաստի լավ նախագծեր ունենք, որ քննարկենք, որոշենք դրանք շրջանառության մեջ, որը էլի միտված է լինելու մեր երկրի անվտանգության կարողությունների բարձրացմանը։ Մարդ սպառազինություն եւ տեղական, հա, խնդիրներին ավելի մեր սահմանային խնդիրներին մոտ կանգնած մարդ։ Բայց պետք է համընդհանուր կոնսենսուսի պայմաններում գնանք այդ խնդիրների լուծմանը։ Առողջական հիմքեր։ Ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հերթական զեկույցին, ափսոս դուք չեք մասնակցել, գիտեմ հրավիրել են թե չեն դիմությանը վերաբերվում, շատ լավ զեկույց էր պատրաստված նախկին մարդու իրավունքների պաշտպանի կողմից, եւ Տիգին Քրիստինե Գրիգորյանը շատ լավ նաև քննարկում կազմակերպեց, եւ առնչուն եղավ նաև այդ հոդվածների մոտ 400 հիվանդություններ են, կներեք, այդտեղ այդ ցանկի մեջ պետքա մի հատ անցնել, այդ ցանկը պետքա կարգի բերել։ Օրինակ, ես այն տեսակետին եմ, որ կանոնավոր մեր ապագա բանակ պետքա կատարյալ առողջ լինեն, բայց պետքա նայենք մեր համազգային առողջության խնդիրները ինչ վիճակում են, որտեղ այդ խնդիր ունենք։ Այդ խնդիրները չեմ ուզում թվերով բարձրաձայնեմ, բայց այդ խնդիրները, լուծումները պետք է գտնել, հենց այդ ցանկն էլ։ Օրինակ, ես համոզված եմ, այդ ցանկի մեջ օրինակ մի հիվանդություն կա, հաճախամիզություն, չի կարելի տանել բանակ։ Դա ամենավտանգավոր բաներից մեկն է։ Կեղծ է արված, թե կեղծ չի, ինքը այդ մարդը, երբ որ այդ արատով հայտնվեց զինված ուժերում, ինքը թիրախավորվում։ Պետք է լուծենք այդ խնդիրը, պարոն Սարգսյան։ Դրանք հարցեր են, իսկ ինչ վերաբերում է պարոն
Հայկսարքսյանի նախաձեռնության ինքը հոգեբանորեն մեծ արժեք ունի, հոգեբանական, հետպատերազմյան, բայց այստեղ հետպատերազմյան բանի մեջ այն կետը, որ նաև Հայաստան խմբակցությունը առաջարկել եւ դուք եք կարել, դա շատ կարեւոր է, որ ընտանիքին տանք հնարավորություն իրենց ցանկության դեպքում գնալ մասնակից դառնալ ծառայությանը։ Եվ նաև շատ կարեւոր է, որ եթե ինքը փոշմանում է մեկ ամիս հետո, ինքը, հա, կարողանա։ Երբ է կարողանում, բա։ Չէ, այդ մասին խոսեցինք։ Միամիտ գնումը ծառայում է, այդ ասում չի ուզում օգտվեմ, բայց հնարավոր է։ Հնարություն էլ չի։ Ուզում ասեմ, այստեղ այս հոգեբանական բանը տա գուցե պետքա մենք հեղինակը կորոշի, տանք, բայց մտածենք նաև ամբողջության մեջ, որը ներկայացվեցին տարբեր տեսակետների միջոցով։ Անենք, այդ բաները անենք, պարոն Սարգսյան, դուք եզրակացի երիտուն, խնդրում եմ անդրադառնաք այս բոլոր հարցերին, նաև այն բոլոր հնչեցրած բաներին, որ հիմա ձեր ձեռքի տակ են, ելույթներ ավարտվեցին, եզրափակիչ ելույթի համար հարակից ձեզ։